Մարդիկ տեսնում էին ուրախ հումորներ ներկայացնող Ռաֆոյի, բայց չէին տեսնում, որ դրա հետևում մարդ է, որը, եթե սխալ չեմ ընտրում բառը, ինքը իրեն կործանված է համարում։ Իմ համար ես վերջ, ես կործանված էի, ֆանտաստիկ ստախոս էի այդ շրջանում։ Դու խաղցող ես, խաղցողը միշտ էլ կխաղա, ես չէի ապրում, ես կոնտենտ էի գեներացնում ու ոչ մեկ դա չէր նկատում, բայց ես չկայի, պրոստ գոյություն չունեի։ Վիդեոներս եթե թերթեք մեկ տարի առաջվա նայեք, եթե ես ուրիշի մոտ տեսնեի, ես կհասկանայի, որ ինքը օգնություն է օրինակ խնդրում։ Ես այդ պարտքերի վերջն էլ չէի տեսնում, որովհետև գումարը ուղղակի աճում էր, անդադար աճում էր։ Կային մարդիկ, ովքեր արդեն վտանգ էին ներկայացնում ինձ համար։ Ինձ շանտաժ էին անում, կտարածեն այս ամեն ինչը, կխոսեն, ու ես քանի որ դրա մեջ էի, այդ պահին վախենում էի։ Երկու անգամ եղել է, որ ես ուզեցել եմ վсё։ Չեմ ուզում բարձրաձայնել ինչը վсё։ Ու հիմա հա, ես սիրարված եմ կյանքին։ Ինձ հետ պահեց այն միտքը, որ իր պապայի մահից մի քանի օր հետո ինքը փորձում էր իր պապայի քարտից գումար հանել, որ ինձ տար, որ ես պարտք տայի։ Մի քանի օր անց է իր պապայի մահից։ Ու ոնց որ սպասի։ Չի ուզում լացի։ Ոնց որ այդ պահին, սենց ասում եմ, այդ մարդը իր կյանքի ամենավատ փուլին ինձ ուզում էր օգներ։ Ես իրավունք չունեմ իրան հիասթափեցնելու։ Ես ուղղակի պապային ասեցի, այդպիսի խորը էմոցիոնալ գիտակցություն ես չէի սպասում, որ իմ հանդեպ կցուցաբերեն։ Ընդհանրապես։ Ու ստացվեց այնց, որ մերոնք են փրկությունը։ Ծնողներդ ինչ արեցին, որ Ռաֆոն, որը 2 տարի առաջ չէր էլ մտածում այդ ամեն ինչը ավարտելու մասին, սկսեց մտածել այդ էջը փակելու մասին։ Բլոկնոտի մեջ գրեցինք անուն ազգանուններով, պարտքը, մի քանի էջ, այսպես պապան վարորդս էր իմ, ու ոնց որ ինձ տանում էր բոլոր նկարման այդ վայրերը, որտեղ մենք այդ գովազդները նկարում էինք։ Ես վերցնում էի շատ-շատ մատչելի գովազդներ, 100 հազարով, չգիտեմ, ավելի մատչելի եւ այլն եւ այլն։ Այնքան էական չէր այդ ժամանակ, այդ սենց ասեմ, դա այդ ժամանակ մատչելի չէր։ Այդ գովազդատուն մտածում է մատչելի է տվել, բայց չէ։ Ինքը շատ մեծ գումար է տվել ինձ ու ես հատ-հատ եմ շնորհակալ բոլորից։ Ես նաև հատ-հատ պետք է ներողություն խնդրեմ են նրանց, ում հիասթափեցրել եմ, որովհետև շատ-շատ նաև խնդիրներ եղավ գովազդատուների հետ։ Ուզում եմ ինձ նայող մարդը ինձ մեջ տեսնի իրեն, որ կընկնի մի հատ որ բանի մեջ դուրս էլ կգա, անսպասելի էր ու իմ համար, որ Ռաֆոն կարա ավտո քշի ու սալոնից առնի։ Վախ։ Սալոնից։ Հեշտությամբ կարող է